Ողջույն։ Ինչպես գիտեք, ցանկացած իշխանության համար, ցանկացած բոզի տղա իշխանության համար անհրաժեշտ է, որ ժողովուրդը, հասարակությունը լինի բևեռված, ասենք մի մասը լինի ռուսամետ, մի մասը լինի արևմտամետ, ամերիկամետ, չգիտեմ ինչ։ Դա անհրաժեշտ է բոզի տղա իշխանությանը, որպեսզի այն կղկղանքները, ինչ որ ինքն ուտում է, կեղտոտությունները, ինչ որ անում է, դավաճանություն, ուրացում, մի խոսքով այն, ինչ անում է, մարդիկ ու իր վրա չգցեն, ասեն թե ռուսն է մեղավորել, հա թե ռուսն է արել, ասենք ժամանակաժամանակ գցում են հենց կոնկրետ ուժեղացնում են կոնկրետ ռուսի վրա, ռուսի դեմ, հետո կոնկրետ ուժեղացնում են եվրոպացու դեմ, այսպես իրենք ժամանակ են շահում, ապրում են, իրենց համար էշեշ ապրում են, իսկ մյուսները ոչխար, ոչխարագույն հասարակությունը հետ բան անում է, սի ռուսն արհատը բահոյին չէ, ռուսն է, ռուսի է, ռուսի է, ես ասեմ հիմա ժողովուրդ, ասենք ինչ պետք է անի, պետք է լսի, պետք է հավատա, հետո պետք է ասի մեզ խաբեցին, ասում եմ մեզ խաբեցին, բայց էլի ինքը նույն բան անում, դե հա, բայց իրանք ոչ էին այդ ռուսները, իրանք ոչ էին այդ եվրոպա մակրոններ, պուտիններ, հո ինքը չէր այդ դրա համար, բայց սրանք նաև ամեն ինչ այդ միասին իհարկե այդ իրենց այդ գաղափարները, այդ իրենց պոզիտիվությունը համեմում են ինքնիշխանության մասին բանով, ասենք մենք ինքնիշխան ենք, այդպես դուք դարձել եք ռուսական գուբերնիա, բայց մենք ինքնիշխան ենք, մենք Հայաստան, բան, այսինքն թուրքական գուբերնիա, հետո որ ասենք թուրքերը միա թարսնային, ասեն նա արդեն համահանեցի, շատ ռոռ մտար, արա, արդեն դեն մտելս մարդուս տամոքսնես, հարա խանգարում ես, դու դուրս արի, հայ ժամանակ ինքը դառնում է իսկույն, գնա Պուտինի մոտ դառնում է, հե վլադիմիր, ու այդ արդեն մարդիկ սկսում են ասել արը մուտքը Թուրքիան, ասենցից բանը, ու իրենք վաղուցվանից սկսում են այդ իրենց գաղափարները ինքնիշխանության մասին ու դիվանագիտությամբ զբաղվող մարդկանց անվանում են, որ դուք գնացել եք լպստել եք նրանց կոշիկները, ասենք հիսա 2021 թվի հիվանդն է, ծմերը մի բան կնի, ծմերն էլ բան չի եղել, ասեն են սպասեք էսա գարունը կգա, ես ողջ ընթայսա բան կլնի, էսա պատերազմ կլնի, ես ասում եմ 2 տարի առաջ, 3 տարի առաջ Ադրբեջանն էր մեզ պատերազմով վախեցնում, ինքը որ եկել է պատերազմ չլինի, չլինի, ինչ եք խոսում, ու հանրապետականն է պատերազմով վախեցնում, էլի եմ ասում, ասում են վայ, ասում են Փաշինյանի կառավարությունը ճիշտ քաղաքականություն չի վարում, ու դա կբերի պատերազմի, դապտվող ոչխոներին տեսակ, ոչխոներին օտար անձնագրով մարդեք տեսեք, կոշիկները լիզել եք, թե ձեզ էլ թվացել է, թե հետատի այ անինքնասերներ, ու ողբերգությունն ենա, որ դրեք դուք բոլորի կոշիկները լիզել եք մեր անունից, բայց մենք կոշիկ լիզող չենք, դուք եք կոշիկ լիզողը, դուք լիզել եք և լիզելու եք, այսօր էլ եք վազում Եվրոպա, ասում ավազում եք եվրոպական երկրները, լիզում եք, այսօր եք վազում, հիմա ասենք ինչ ասում, հասկանում եք հասարակությանը սա պետք է, հիմա ես ուզում եմ ձեր ուշադրությունը ուղղել այն բոզի վաստակներին, որոնք այսօրվա հայերի շարժումը անվանում են ծախու շարժում, այսինքն անվանում են, ասում սենց բաներ են ասում, ասում փող են բերել, դե պարզ է, փող են բերել, միլիոնավոր դոլարներ Կրեմլից բերել են, արա, այտենց բան ասող ինքը դու տեսնեք, ասենք մարդ, որ ասում է միլիոնավոր դոլարներ են բերել, հա դե բերել են, տավել են, կաշառել են Բագրատ Սրբազանին, բոզի տղա նույն ձևով, եթե առանց ապացույցի, ես կարամ ասեմ, որ ես ունեմ ֆոտոներ, որտեղ դու քո մորը կունում ես, հետո ճիշտ եմ ասում, հա ճիշտ եմ ասում, ունեմ, դու ապացուցի, որ միլիոնավոր դոլարներ բերել են, այ ինքնիշխանության ջատագով, ապացուցի մի հատ խոսքդ, կիսը անգրագ այդ մարդկանց արա ինչ կեղտոտ բաներ ասես, ասում եք թուրքի վաստակներ, ես ունեմ ֆոտոներ, որտեղ դու քու, բայց դա ցույց կտա այն ժամանակ, եթե դու ապացուցես, որ ես մարդիկ Սրբազանը, մյուսները միլիոն դոլարների փող են ստացել Կրեմլից, այսենց եմ ասում, կտեսնեք մեկը, որ դելի ասեց այդ բլոգերներից, բոզի տղա բլոգերներից, մորակում բլոգերներից, որ հա բերեցին, դե գիտեք փողը բերանը, արա մտեք մի հատ տակ հարցրեք, բոզի տղա բա ապացույց նուրա, ապացույց նուրա, մամա, շնորհակալություն։